Երևի ոչ մի խաղին այսքան գոլային պահեր չենք ստեղծել, ինչքան այսօր։ Առաջ խաղակեսին կարող ենք 3-4 հատ գոլ խփենք։ Չկարողացինք հիրացնել մեր գոլային պահերը։ Չնայած առաջ խաղակեսին մի քիչ գոլից հետո հետ քաշվեցինք, այնտենց բան չկարա, չենք ասել, այդ ձևի մարտավարություն չենք ընտրել։ Երկրորդ խաղակեսին ավելի ակտիվ բարձր պրեսինգ սկսեցինք, գնդակին տիրեցինք, խաղակառավարում էինք, նորից երկու լավ գոլային պահ ունեցան, չկարողացանք օգտագործել, և խաղավարտը այս ոչ ոքի, որը ոչ մի ձևի չի գոհացնում մեզ։ Այո, տակտիկական քայլ է, նոր ես նշեցի, որ առաջի խաղակեսին մի քիչ հետ քաշված էինք գնում, փոխեցինք, որ ավելի բարձր պրեսինգ անենք, չնայած Մարատը լավ էր, մի քանի անգամ խփեցին, փոքր թե վնասվածներ, դրա համար փոխեցին Մարատին, իսկ Բալդեին, որ ավելի բարձր պրեսինգ անենք հետեր ուղղակի։ Ժամանակի ընթացքում երևի այդ գոլային պահերն է կստացվում։ Չէ, դեռ բուժվում են անցնում, մենք 3-4 հատ ֆուտբոլիստ ունենք, առանցքային ֆուտբոլիստներ, որոնք դեռ բուժվում են, դա Աստված շուտ վերադառնան թիմ, կարողանան օգնել թիմին։ Պարոն Գեգուտարյան, այս առատրության ինտերակտիվ դուք հատկացնում եք Էրիկ Վարդանյանին, նա կարողանում է կատարել, այսինքն Լավ, այսօր Էրիկը մի քանի անգամ գոլային պահեր ունեցավ, հեռվից հարվածներ արեց, կարողանում էր սուրբ փոխանցումներ անել, մեծ ցավալի աշխատանք կատարեց, շատ մեծ ցավալի, օրեցօր ուժեղանում է։ Նախորդ մրցաշրջանում ինքը երկու խաղ խաղացել։ Եթե արդեն ազգային հավաքականը հրավիրվում, ազգային հավաքականից գոլ ախփում, նշանակում է առաջ ընթացել։ Շնորհակալ եմ։